Սիրում եմ, որ սիրում, քաշի ոչ բանից էլ։ Այգում հանգստյան օրերին մարդաշատ է, գալիս են հատկապես կոկորդիլոս տեսնելու, այգու տերերն էլ մաքրում փայլեցնում են երկու տարեկան կոկիին։ Սառնարյուն կենդանին չի դիմադրում, սիրում է և լողալ, և լողանալ։ Մեր ջուրը մի քիչ նստվածքով ջուր, հա՞։ Անպայման շաբաթը մեկ լողացնում ենք, որ այդ նստվածքը վրից դուրս գա։ Վարդանախշ վիշապը ուտելիս վիշապ չէ, քմահաճ է, ամեն ինչի մոտ չի գա, միայն հավի բուտ։ Սկզնական շրջանում չէր ուտում, հետո բմբուլներ, բաներ սենց խփեցի վրեն, սարքեցի հավ, հետո արդեն սկսեց ուտել, որ պետք է առնետ ուտեր, չի ուտում։ Ուտելիք կա, որ ուտում է երկու ժամ ու կես։ Սողուններից ամենաշարժունը մողեսն է, արև ու տաք քար է սիրում, պարտաճանան չէ, եթե ներս ու դուրս անելու ժամերը խնամողները խախտեն, ինքնուրույն դուրս կգա արևի։ Ու շատ չարաճճի է, չի մերվում ընդհանրապես, որ արդեն ձեռք տես վերցնում, արդեն խելոքանում է, մանավանդ որ սիրում ես։ Գիշերային թագուին մթով բացվում ու լույսով փակվում է, քչերն են տեսել, թե ինչպես է բույսի փշերը ծաղկով ծածկվում։ Ինքը տալիս է պտուղներ, կարմրում է, ճակվում է, ժամանակ արդեն իրեն կարելի է ուտել, ինքը որպես դելիկատես է համարվում։ Տնորենը մեծ երազանք ունի, փղի չափ, ուզում է այդ հսկային Հնդկաստանից արմավիր բերի, դա հետագայում, իսկ այսօր այգուն նոր բնակիչ նարագիլն է, երկար, բայց վնասված կտուցով։ Ուղղակի ինքը չի կարա բնությունից կերակրվի, կտուցները երկուսը վերև ներքևին է թարս ուղությամբ, ու հիմա արդեն լավ է, մենք կերակրում ենք իրան, ինքը նորմալ կարողանում է ուտի, մեր ձեռքից պինցետից արդեն կարողանում է վեկալի կերը։ Կենթանիները նաև պատվանդանի վրա են, մուտքի մոտ կրիայի քանդակ է դրված, իսկ կրիայագետ գերմանացի գիտնականը հիացած է այգով, միայն թե ասում են ներդրումներ են պետք այն ծաղկեցնելու համար։ Դե այգու տերերը իրանք իրանց ուժերով հազիվ այսքան հասցնում են, պահում են։ Կարինե Վարդանյան, Էդվարդ Չախալյան, ժամը լրատվական, Արմավիր։